Հաջորդ խավը, որը հիասթափվելու շատ կոնկրետ պատճառներ ունի, պայմանականորեն ասած հոգևորականությունն է։ Ինչու հիասթափվելու պատճառ ունի հոգևորականությունը ժամանակակից Հայաստանում, որովհետև ինչքան Հայաստանում ինչքան որ ընդգծվում է գաղափարական իշխանության գոյության փաստը, այնքան ավելի ակնհայտ է դառնում Հայաստանում հոգևոր կյանքի սակավություն, այսպես ասենք։ Այսինքն, ինչքան Հայաստանում կա իշխանություն, որը արժեքներ է փորձում սերմանել Հայաստանի Հանրապետությունում, այդքան ակնհայտ է դառնում, որ հոգևոր կյանքը արժեքների սերմանման և գաղափարների սերմանման արդյունքով ունի մեծ բացեր և մեծ պրոբլեմներ։ Եվ հետևաբար սա հոգևորականության համար առաջացնում է լրջագույն հիասթափություն կամ լրջագույն դիսկոմֆորտներ, որովհետև մենք շատ դեպքերում տեսնում ենք ավելի շատ հոգևորականության գործունեության մեջ ավելի շատ քաղաքականություն, երբեմն քաղաքական ինտրիգներ, քան բուն էության մեջ, եկեք սենց ուղիղ ասեմ, աստվածաշնչից և նրա գաղափարախոսությունից բխող գործունեություն։ Ես օրինակ որպես մարդ, որ շատ կարևոր է համարում քրիստոնեական տեսությունը, ես ինձ հարց եմ տալիս, այսօրվա մեր հոգևոր կյանքը արդյոք մեզ մոտեցնում է աստվածաշնչյան տեքստին և գաղափարախոսությանը, նոր կտակարանին և նրա գաղափարախոսությանը, և ես վստահ չեմ, որ այդ հարցին կարող եմ դրական պատասխան տալ։